Փետրվարի կեսերին Հայաստանը խաղաղության պայմանագրի նախագծի վերաբերյալ առաջարկ էր փոխանցել Բաքվին։ Այդ առաջարկներին Ադրբեջանը մի քանի օր առաջ պատասխանել է։ Նիկոլ Փաշինյանը որոշակի առաջընթաց տեսնում է, բայց նրա գնահատմամբ ինչքան առաջ են գնում, այնքանի հայտ են գալիս ֆունդամենտալ խնդիրներ։ Մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը փորձում է խաղաղության հաստատման եւ հարաբերությունների հաստատման հնարավոր պայմանագրի միջոցով Հայաստանի Հանրապետության տարածքային պահանջներ ձևակերպել կամ նկրտումներ ձևակերպել, ինչը հասկանալիորեն և բնականաբար կարմիր գիծ է մեզ համար։ Հաջորդը, մենք տեսնում ենք, որ այդ տեքստի առաջարկներով Ադրբեջանը փորձում է Լեռնային Ղարաբաղում ցեղասպանություն կամ էթնիկ զտումներ իրականացնելու մանդատ ձեռք բերել, այդ թվում Հայաստանի Հանրապետության ստորագրությամբ։ Դա բնականաբար նույնպես կարմիր գիծ է մեզ համար։ Հայաստանը տեսնում է նաև, որ Ադրբեջանը հետապնդում է այնպիսի գիծ, որ պայմանագրի կատարման երաշխիքների համակարգ չլինի, ինչը նույնպես կարմիր գիծ է Հայաստանի համար։ Այս համատեքստում Նիկոլ Փաշինյանը հիշեցնում է նոյեմբերի 9-ի երակողմ հայտարարությունը, որը վարչապետի խոսքով չի կատարվում և Ադրբեջանն արդեն 3 ամիս փակ է պահում Լաչինի միջանցքը։ Որևէ փաստաթուղթ, որը կստորագրվի, պետք է ունենա իրականացման երաշխիքներ, ցանկալի է միջազգային երաշխիքներ, այդ ամենը բացակա է։ Արցախի խորհրդարանական խմբակցությունները պահանջում են Հայաստանի իշխանություններից կասկածի տակ չդնել Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը, ընդգծելով, որ արտահայտում են Լեռնային Ղարաբաղի ժողովրդի կամքն ու դիրքորոշումը։ Արդյոք կան քննարկումներ կամ փաստաթուղթ, որով Հայաստանի իշխանությունը կասկածի տակ է դնում Արցախի ինքնորոշման իրավունքը։ Նիկոլ Փաշինյանի խոսքով Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների եւ անվտանգության շրջանակը մեծ հաշվով Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը եւ կառավարությունն ինքը պետք է որոշի, իսկ միթե Հայաստանի համար ընդունելի է մի փաստաթուղթ, որտեղ կլինի հետևյալ ձևակերպումը. Լեռնային Ղարաբաղի հայերի անվտանգություն եւ իրավունք, որը համապատասխանում է Ադրբեջանի սահմանադրությանը։ Հարցնում եմ, հիշեցնելով վերջերս համացանցում ընդդիմադիր դաշտից տարածված այդպիսի մի փաստաթուղթ, որի շուրջ ըստ տարածողի բանակցություններ են ընթանում։ Նիկոլ Փաշինյանը նախորդորում է թերահավատությամբ վերաբերվել արտահոսքերին, որոնք վերաբերում են կոնֆիդենցիալության ոլորտին։ Կարող են ինչ որ մի A4 թղթի վրա գրած թուղթ հրապարակել եւ ասել, որ սա սա է, սա է, սա է, սա է, եւ շատ դեպքերում կարող է կառավարությունը սահմանափակված լինել այդ թղթերի վերաբերյալ տեղեկություններին արձագանքելուց, որովհետեւ ստիպված պիտի լինես նաեւ հետագայում ինչ որ այլ մանրամասներ բացահայտել դա հիմնավորելու համար, իսկ այդ մանրամասների բացահայտումը ինքը արդեն արտաքին հարաբերությունների ոլորտում խնդիրներ է առաջացնում։ Նիկոլ Փաշինյանն առաջարկում է արձանագրել փաստերը, ընդգծելով Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանը Պրահայում պայմանավորվել են, որ ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը։ Վարչապետը նշում է, Հայաստանի Հանրապետության իշխանության հրապարակային դիրքորոշումները Լեռնային Ղարաբաղի հետ կապված շարունակում են մնալ նույնը։ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգության եւ իրավունքների հարցը պետք է հասցեագրվի եւ հարցի առաջնային շահառուն պետք է լինի Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը, եւ այդ հարցը միջազգային մեխանիզմերով պետք է դիտարկվի Բաքու Ստեփանակերտ հարթության մեջ։ Նիկոլ Փաշինյանը կարծում է, այս ձևակերպումները տալիս են բոլոր հնարավորությունները, որ հասցեագրվի Հայաստանի Հանրապետության ազգային շահերը եւ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգության եւ իրավունքի հարցերը։ Հիմա ճիշտ չի լինի քննարկել պարբերություններ, որովհետեւ պարբերությունները ինքը որևէ փաստաթուղթ մի պարբերությունից բաղկացած չէ, որովհետեւ կարող է լինել պարբերություն, որ մեզ թվա թե նշանակում է սա, բայց մեկ ուրիշտեղ գրած մի այլ պարբերություն 180 աստիճանով պտտի այդ պարբերության իմաստը։ Նիկոլ Փաշինյանից հետաքրքրվում եմ նաև Հայաստանի ՀԱՊԿ գլխավոր քարտուղարի տեղակալի իր քվոտայից հրաժարվելու որոշումից։ Այդ որոշումը հայկական ու ռուսական փորձագիտական դաշտում մեկնաբանվեց որպես Հայաստանը ՀԱՊԿ-ից տարանջատելու գործընթացի եւս մեկ քայլ։ Իմ գնահատականն այն է, որ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը, ցանկանալով թե չցանկանալով, դուրս է գալիս Հայաստանի Հանրապետությունից, եւ դա մեզ անհանգստացնում է։ Եվ այն, ինչ որ տեղի է ունեցել,
մենք ոչ մի բան չենք թաքցրել։ Տեղի է ունեցել հրապարակային եւ մեր մտավախությունները արտահայտվում են տարբեր կերպ։ Հայաստանը հաճույքով կստանձնի ՀԱՊԿ գլխավոր քարտուղարի տեղակալի պաշտոնը, եթե դա նշանակի Հայաստանի Հանրապետության անվտանգության ապահովման եւս մեկ գործոն ապահովել, ասում է Նիկոլ Փաշինյանը։ Եթե դա չի նշանակելու, ապա Հայաստանը նման քայլ անելու իմաստ չի տեսնում։ Հայաստանը տեսնում է էսկալացիայի մեծ հավանականություն Հայաստանի սահմանի երկայնքով եւ Լեռնային Ղարաբաղում։ Իմ եզրակացությունը Ադրբեջանի ավելի ու ավելի ագրեսիվ դարձող հռետորաբանությունից է եւ իհարկե կան որոշակի այլ տվյալներ։ Հիմա տեսեք զսպման մեխանիզմների մասին։ Մենք համոզված ենք եւ 100%-ով գիտենք, որ Հայաստանի Հանրապետությունը չի, որ նախաձեռնում է ագրեսիվ գործողություններ եւ էսկալացիա։ Այս է պատճառը, որ Հայաստանի Հանրապետությունը համաձայնվեց կամ որոշում կայացրեց հրավիրել Եվրամիության դիտորդներին։ Նիկոլ Փաշինյանը կարևորում է ապացուցելի դարձնելը, որ Հայաստանի սահմանին կամ Լեռնային Ղարաբաղում հնարավոր էսկալացիաների հեղինակը հայկական կողմը չէ։ Ասում է, Հայաստանի սահմանի երկայնքով այդ խնդիրը լուծվել է, Լեռնային Ղարաբաղում նույնպես այդ գործիքը կա։ Հայաստանի ղեկավարը հույս ունի, որ այդ մեխանիզմը պատշաճ կաշխատի։ Խոսքը Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ ուժերի եւ նրանց կողմից հրապարակվող փաստերի մասին է։ Ռուսաստանի Դաշնության նախագահին Հայաստանի վարչապետը փոխանցել է իր մտահոգությունը Լեռնային Ղարաբաղում նոր էսկալացիայի վտանգի մասին, թե ինչ է պատասխանել հերոսազրույցի ժամանակ Վլադիմիր Պուտինը, Նիկոլ Փաշինյանը կորեկտ չի համարում բացահայտել։ Իսկ Արցախի ուղղությամբ հնարավոր էսկալացիայի դեպքում Հայաստանը ապահովելու է Արցախի անվտանգությունը։ Հայաստանը շարունակելու է լինել Արցախի անվտանգության երաշխավորը։ Փաշինյանն ասում է, նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությամբ Լեռնային Ղարաբաղի անվտանգության նոր ճարտարապետություն է ստեղծվել։ Լեռնային Ղարաբաղի անվտանգության երաշխավորը Ռուսաստանի Դաշնությունն է։ Ոչ թե որ Հայաստանը հրաժարվում է դրանից, այլ որովհետև Հայաստանը ցավոք պատերազմի 44-օրյա պատերազմի պարտության պատճառով չի կարող լիարժեք կատարել այդ գործառույթը։ Ստեփանակերտի եւ Բաքվի միջև երկխոսության համար Հայաստանի Հանրապետության վարչապետը միջազգային մեխանիզմների միջազգային երաշխիքների անդրաժեշտություն է տեսնում։ Փաշինյանը վստահեցնում է, Հայաստանը որևէ կերպ թույլ չի տալու, որ Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումներ իրականացնի։ Իսկ արդյոք Երևանը կողմ է, որ Արցախի ներկայացուցիչները գնան Բաքու հանդիպման քննարկումների, որի հրավերն արել էր Ադրբեջանի նախագահի աշխատակազմը։ Այդտեղ երաշխիքի խնդիր կա։ Գնացին Բաքու հետ կգան, թե չէ։ Այդ հարցի պատասխանը ո՞վ է տալու։ Սրամար ենք, այսինքն դա բան չի, քմահաճույք չի։ Մեր խնդիրն է, որ պետքա տեղի ունենա եւ խոսացողը պետքա լինի Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ներկայացուցիչը, ներկայացուցիչները։ Ես խոստացա այն հարցին անդրադառնամ։ Ինչու նաեւ այդպես։ Որովհետեւ գիտեք, այդքան էլ ճիշտ իրավիճակ չի, հետևյալ կերպ մենք փորձում ենք, երբ որ Հայաստանը այդ թեմայով խոսող առաջնային սուբյեկտն է, անդադ Լեռնային Ղարաբաղից խետ հայացքներ, կասկածներ, վայ, այդ ինչ դավադրություններ եւ այլն եւ այդպես շառնակ։ Անդրադառնալով արդեն տևական ժամանակ Ադրբեջանի կողմից օկուպացված Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքներին, Փաշինյանը եւս մեկ անգամ հայտարարում է, Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության եւ ինքնիշխանության հարցերը Հայաստանի համար կարմիր գիծ են, բայց Ադրբեջանի կողմից օկուպացված Հայաստանի սուվերեն տարածքների հարցը մեկ քայլով լուծել հնարավոր չէ։ Մեր պատմությունը, մեր փորձը պիտի ցույց տա մեզ, որ պետք չի անել կներեք ես բարի համար ափալ-թափալ քայլեր, պետք է հետևողական ռազմավարական մոտեցման գնալ առաջ մեր պետության շահերը ապահովելու եւ սպասարկելու համար։ Հստակեցնող հարցին, թե արդյոք այդ տարածքները երկար պետք է մնան Ադրբեջանի տիրապետության տակ, վարչապետը պատասխանում է, հիշեցնելով, որ Հայաստանը օկուպացված տարածքներ ունի դեռ 1994 թվականից։ Անկախ ամեն ինչից Փաշինյանը վստահեցնում է, չի ստորագրի մի փաստաթուղթ, որից հետո չի կարողանա նայել Հայաստանի քաղաքացիների աչքերի մեջ։ Ես կստորագրեմ մի բան, որ հետագայում ձեր աչքերի մեջ չկարողանամ նայել։ Ոչ։
չեմ ստորագրի ես տենց բան։ Եթե ես որևէ բան ստորագրեմ, երբ ես որևէ բան ստորագրեմ, կներեք, մի բևեռը ձեզ համար եմ 1000 ներողություն այդ համատության համար, մյուս բևեռը իմ երեխաներին եւ իմ ընտանիքի անդամներին համար է։ Կստորագրեմ մի բան, որ ոչ իրանց, ոչ ձեր աչքերի կամ իրանց կամ ձեր աչքերի մեջ չկարողանամ նայել։ Ոչ։ Որևէ քաղաքացու կներեք, Հայաստանի Հանրապետության ընդդիմադիր իշխանամետ հայհոյող չհայհոյող, ոչ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ներկայացնում է նաև 44-օրյա պատերազմում պարտության պատճառը իր համոզմամբ։ Իմ համոզմունքը նաեա, որ մենք պատերազմը պարտվել ենք այն պատճառով, որովհետև մեր բանակում գործել է 5-րդ շարասյուն։ Եվ կարծում եմ, սա իմ համոզմունքն է մի շարք փաստերի վերլուծության արդյունքում։ Եվ ես կարծում եմ, որ եթե ուշադիր նայեք, դուք ինքներդ նույնպես այդ փաստերը կտեսնեք, եւ կարծում եմ, որ առաջիկայում այդ փաստերը այնքան հրապարակային կլինեն, որ այս իմ առած հայտարարությունը այնքան տարօրինակ չի թվա, ինչքան տարօրինակա թվացել։ Առաջիկայում էլ որևէ ձևաչափով Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների հանդիպում նախատեսված չէ։ Հայաստանը պատրաստ է շարունակելու աշխատանքները Բրյուսելյան ձևաչափով, բայց պետք է սկսել կետ-կետ իրագործել այն, ինչի շուրջ պայմանավորվածություն է ձեռք բերվել։ Փաշինյանն ասում է, եթե 10-ից ավելի պայմանավորվածություններ կան, որոնք չեն իրագործվում, ինչ իմաստ ունի նոր բան պայմանավորվելու շուրջ աշխատանք կատարել։ Ինչ վերաբերում է Ռուսաստանի հետ հարաբերություններին, Նիկոլ Փաշինյանը դրանք շատ անկեղծ է որակում։ Հայ-ռուսական հարաբերություններում Հայաստանի ղեկավարը ճգնաժամ չի տեսնում։ Վահագն Հակոբյան, Հորիզոնտ։